Ստեփանակերտ Գորիս միջպետական այրուղու փակ լինելու պատճառով Բերդաձորի ենթաշրջանի գյուղերի կապը մայրաքաղաքի հետ արդեն երրորդ օրն է կտրված է։ Դա սակայն չի հուսահատեցնում Բերդաձորցիներին։ Ամեն ինչ նորմալ է, իրենց սովորական առօրյա մարդիկ աշխատում են, ապրում են։ Վեմեր գազամատակարարը մինչև այս վերջի հանգամանքները լիլար չի, ճանապարհի հետ կապված վեր վնասվալ այդ գիծը, գազի խաղակաշարը, մինչև հիմա լավ վերականգնված չի էլի։ Բերդաձորի ենթաշրջանի կապը Ստեփանակերտի հետ ընդհատված է, բայց երթևեկությունը դեպի Հայաստանի Հանրապետություն անխափան է։ Ես քեցալ չեմ գյուդում չում, բայց հնա պենկա մարդիկ կան, որ քնամ են, օրինակ ասե Հայաստանից եկալ ընտեսալ ճանապարհը փակ դեպի Գորիս նորից հետ ընդառնում քնամ են, ոչ մի խնդիր չկա։ Դեպի Ստեփանակերտ կես ճանապարհի մնացած մեր քաղաքացիներին Բերդաձորցիները հյուրընկալելու ժամանակավոր կացարան են տրամադրել։ Տարբեր տները էլ, օրինակ երեք հոգի ես եմ պահում մեր տանը, մինչև տեսնենք այս հարցը ինչա կարգավորում էլ։ Ես թվում է մի ամիս էլ կդիմանանք, խնդիրը մենակ ստեղ կարող է օրայքի մոմենտով իհայտկա, որովհետև մարդիկ, ձեր մարդիկ թոշակառուն են, դեղեր են օգտագործում, այդ դեղերը սահմանափակ է էլի, մարդիկ ոչ են կարա մի տարվա համար զապասած լինի։ Երկու երեք օրից մի շաբաթից արդեն դեղերի համար խնդիր է առաջանալու, որտեղ տեսնենք այդ հարցերը ոնց է լուծում, մեր ոստիկանները խոսք են տվել, որ կաջակցեն Գորիսից այդ դեղորայքը ձեր բերինչ։ Ադրբեջանցիների սադրանքի հետևանքով ճանապարհի մնացած մեր քաղաքացիներից 12-ն այսօրվա դրությամբ մեծ շենում է, եւս 30 հոգի հյուրընկալվել են 5 շենում։ Մի 30-ից ավել մարդ կա, հա։ Մինիմին բարեկամի տոնակեցալ, մինիմին հնգիրության կողքա կեցալ, մինը վերը մեր ցանոթ բարեկամ չլալ տեղակայել են, լիլի ընտանիքներն տենց տեղավորալ են։ Ադրբեջանցիների սադրանքներն իհարկե մտահոգում են գյուղացիներին, բայց հաստատակամ են, գյուղից դուրս գալու մասին խոսելն էլ ավելորդ է, ընդգծում է համայնքի ղեկավարը, ասում է Բերդաձորցիներն առավել դառը ժամանակներ են հաղթահարել։ Սննդի առումով կդիմակային, խնդիրը մի շապտից արդեն ալյուրի հացի խնդիրը առաջանալու, դեր օրայքի ալյուրի հացի, հովա պատկերացրավել կայլի ալալ զակատովկա արած նման օրերի հետի։ Գենադի Երեմյան, օրլարատվական։